2015 թվականի հունիսի 17-ին երեկոյան ժամերգությունից հետո Թբիլիսի Սուրբ Էջմիածին եկեղեցում կայացավ հոգևոր երաժշտության համերգ։ Այն հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակներում Լուիսի Լուսո խորագրով 5-ից 20-րդ դարերի հայկական հոգևոր երաժշտության նորովի մեկնաբանությունն էր, որը նախաձեռնել է երաժիշտ դաշնակահար Տիգրան Համասյանը Երևանի պետական կամերային երգչախմբի հետ Հարություն Թոփիկյանի ղեկավարությամբ։ Արդեն երկար տարիներ է լսում եմ մեր հոգևոր երաժշտությունը և անընդհատ ուզեցել եմ ինչ-որ մի բան անեմ այդ մեղեդիների հետ, մշակումներ ինչ-որ անեմ, որովհետև ֆենոմենալ մեղեդիներ են և երկեցողություններ ունենք, և անընդհատ մոտավորապես մի 10 տարի լսելուց հետո նոր հանդգնեցի, այսինքն միտքը հասունացա, որ ինչ-որ ֆորմատի մեջ պատկերացնեմ ով մեր հոգևորը, բնականաբար ձայնը ամենակարևոր բանն է, և պրոցեսը ինքը այդտեղ մշակումների և հենց ով մեր հոգևորը սովորելու պրոցեսին հասավ, միտքը հասունացավ և մշակվեց երգչախմբի և դաշնամուրի համար։ Ես պիտի ասեմ, որ երբ մենք միացանք այս շատ տաղանդավոր երաժշտի հետ, Տիգրան Համասյանի հետ և շատ անվանի, մեր փորձերը, մեր յուրաքանչյուր հանդիպումները եղել են խանդավառություն, իրավամբ այդպես է եղել, և այդ ոգեշնչումը իրավամբ Տիգրանի հետ պետք է լինել եռանդով լեցուն, և այն, ինչ դուք լսեցիք, արվում է ամեն անգամ։ Եկեղեցում տեղեր էին զբաղեցրել Վիրայոց թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության խորհրդական Կարեն Մելիքյանը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության մերձավոր Սփյուռքի հետ կապերի վարչության պետ Տարոն Շագույանը, հոգևոր հայրեր Տեր Սամվել Քահանաթորոսյանը, Տեր Մանուկյանը, Զեյնալյանը և այլոք։ Ներկաները 1 րոպե լրությամբ հարգեցին Թբիլիսիում տեղի ունեցած ողբերգության զոհերի հիշատակը։ Նախագծի նպատակն է հնչեցնելով հայկական հոգևոր երգն ու երաժշտությունը հին եկեղեցներում ու վանքերում, համայն աշխարհին ցույց տալ, որ չնայած կրած ցեղասպանությանը, հայ ժողովուրդը պահպանել ու նոր իմպրովիզացիոն մտածելակերպ ու շունչ է հաղորդել հայկական հոգևոր երգեցողությանը հանձինս այս համերգի։ Այս արվեստը և ընդհանրապես մեր արվեստը խորունգ խոնար կատարմամբ ներկայացնելիս աշխարհը տեսնում է, թե ինչպիսի մշակութային արժեք ուզում էին ոչնչացնել։ Սա ամենակարևոր բանը, որովհետև թիվը չէ կարող, այլ մշակութային այն հավաքված ամբարը, ինչ ասեմ, պահեստը, որը ուզում էին աշխարհի երեսից վերացնել։ Ունկնդիրները, որոնք շրջանում բացի հայերից նաև այլ ազգի երաժիշտներ ու երաժշտասերներ էին, աղոտքի նման ունկնդրում են երգչախմբի փայլուն երգեցողությունը, ներդաշնակված նույնքան փայլուն դաշնամուրային երաժշտության հետ։ Վերջում իր օրհնությունը բաշխելով ներկաներին, Վիրայոց թեմի առաջնորդը համերգը նմանեցրեց մեր սուրբ նահատակներին ուղղված աղոտքի, որ բարձրանալով դեպի երկինք վերադառնում ու տարածվում է մեզանից յուրաքանչյուրի վրա։ Տեղի ունենում այստեղ Սուրբ Էջմիածնում, սա աղոտք է մեկ անգամ ևս, որ բարձրանում է դեպի երկինք, և այնտեղից ուժը զորություն հաղորդում այսօր ապրողներիս, այստեղ Վրաստանում, մեր մայր հայրենիք Հայաստանում, Արցախում և աշխարհի բոլոր անկյուններում։ Կարծում եմ, նստածներս թեև այստեղ էին երկրի վրա, մեր ոտքերը կպած էին այս հողին, Սուրբ հողին, բայց մեր մայեստրոն և երգչախումբը տեղափոխեցին մեզ երկինք։ Այն կատարումները, որոնք հնչեցին, նրանք հիրավի երկնային էին։ Երկնային էին, որովհետև ուղիղ 1600 տարի առաջ Մաշտոցը գրեց իր ողորմյաները, իր շարականները։ Եվ համոզված ենք, որ Մաշտոցը, ինչպես որ խորենացին գողթան երկերը 200 տարի հետո նախաքրիստոնյական շրջանից մատուցում է մեզ, համոզված ենք, որ թե
մաշտոցը եւ թե 5-րդ դարիներ մյուս շարականագիրները մեզ փոխանցեցին նախաքրիստոնյական շրջանի մեր երաժշտությունը։ Եվ այսօր մենք լսում ենք ոչ թե 1600 տարվա երաժշտությունը, մենք լսում ենք 5000 տարվա հայոց քաղաքակրթության երաժշտությունը։ Սրբազան հայրը, հայ մշակույթի առաքյալներ, մաեստրո Տիգրան Համասյանին եւ մաեստրո Հարություն Թոփիկյանին որպես նվիրական օրվահուշ նվիրեց Թենգիզ Միքոյանցի եւ Ներուժան Շաումյանի գեղանկարները։ Արձագանքելով այս օրերին Թբիլիսում տեղի ունեցած փոխվերգությանը, մշակույթի հայ գործիչները Լուիս Սիլվուսո խորագրով բարեգործական համերգով հանդես եկան Թբիլիսի Իվան Սարաջիշվիլու անվան պետական կոնսերվատորիայի համերգային մեծ դահլիճում։ Համերգից ստացված հասույթը փոխանցվեց Ջրհեղեղից տուժածների օգնության հիմնադրամ։